Երևանի քաղաքային տրանսպորտը շարունակում է համալրվել նոր շարժակազմով։ Ապրիլի 3-ից եւս 5 երթուղի կսպասարկվի նոր մեքենաներով։ Փոխվել է ոչ միայն շարժակազմը, այլև երթուղիների համարները։ Այսպես 10-21 գազելներին 15 մանուշակագույն Higer ավտոբուսին կփոխարինեն համապատասխանաբար 16, 30 եւ 17 երթուղիների նոր միջին դասի ժոնգթոնգ ավտոբուսները։ Բնակչության մոտ ընկալում կա, որ իրենց այդ գազելը հանեցին անպայման նույն երթուղով պետք է ավտոբուս աշխատի կամ չգիտեմ փոքր դասի կամ միջին դասի, չէ, այդպես չի լինում։ Այսինքն մենք կարող ենք 2-3 գազել փոխարինենք 1 ավտոբուսով, ուղեգծի շեղումներով, ուղեգծի փոփոխություններով, մեզ անհրաժեշտ է, որ մենք սպասարկենք բոլոր բնակչությանը։ Այսինքն տոկոսային հարաբերությամբ եթե մենք նայենք, հա, մոտավորապես կարամ ասեմ 50-60%-ը արդեն կունենանք։ Ապրիլի 3-ից երթի դուրս չեն գա 54, 58 եւ 65 միկրոավտոբուսները։ Փոխարենը երկար ժամանակ չգործող 48 եւ 62 միկրոավտոբուսային երթուղիները կվերագործարկվեն, բայց կաշխատեն նոր ուղեգծերով։ Դրանք կշահագործվեն Gazel City փոքր դասի նոր ավտոբուսներով։ Ուղևորը նոր տրանսպորտային միջոցներին կսպասի մինչեւ 10 րոպե։ Մենք շատ բողոքներ ենք ստանում եւ քաղաքապետի հանձնարարությամբ, հա, ուսումնասիրեցինք այդ տարածքը, քանաքեր 14 փողոցի մասին է խոսքը, որ ամբողջովին կտրված էր քաղաքից, բավականին հեռու էր քաղաքերսու փողոցից, 14 փողոցը կկապենք կենտրոնի հետ, այսինքն կապը կհաստատվի քանաքեր եւ ուսումնական այդ հաստատությունների հետ, որոնց կողմից շատ բողոքներ կա։ Մայրաքաղաքի ենթակառուցվածքներից է կախված, թե որ երթուղին սպասարկեն միջին եւ որը փոքր դասի ավտոբուսները։ Մանուշակագույն Higer-ների մի մասը շարքից դուրս են եկել ու վերանորոգվում են։ Դա է նաեւ պատճառը, որ ավտոբուսային երթուղիները փոխարինվում են ժոնգթոնգներով։ Նոր ավտոբուսները չափերով ավելի մեծ են եւ մեր ենթակառուցվածքները շատ հաճախակի թույլ չեն տալի այս նոր ներկրվածները մտնեն այդտեղ։ Եվ մենք ստիպված ենք լինում միկրոավտոբուսը փոխել Higer-ով, որը որ մենք արդեն ունեինք քաղաքում։ Եվ Higer-ը փոխել ենթակառուցվածքներից ելնելով նոր ներկրված ժոնգթոնգերով։ Մինչև հունիս նախատեսվում է ավարտին հասցնել նոր ավտոբուսների շահագործումը։ Յուրաքանչյուր երթուղու տրամադրվում է 8-ից մինչև 18 շարժակազմ, կախված երթուղու երկարությունից։ Պարկում եղած ավտոբուսները նախնական հաշվարկով բավարար կլինեն փոխելու եւս 5 երթուղու շարժակազմ, թե որոնք կլինեն այդ երթուղիները, տրանսպորտի վարչության պետը դժվարանում է պատասխանել։ Մայրաքաղաքում հասարակական տրանսպորտային ցանցն ամբողջությամբ նորացնելու համար ավելի քան 800 շարժակազմ է անհրաժեշտ։ Մինչև այսօր 16 երթուղու մեքենաներ են փոխվել։ Դրանցից 8-ը երթևեկում է ժոնգթոնգներով, մնացած 8-ն էլ Gazel City-ներով։ Նախորդ տարի հայտարարված միջին դասի եւս 100 ավտոբուսի մրցույթում կրկին ժոնգթոնգ ընկերությունն է հաղթել։ Եվս 100 բարձր դասի 12 մետրանոց ավտոբուսի մրցույթին էլ մասնակցում է գերմանական ընկերություն։ Շուտով մրցույթ կհայտարարվի 10 նոր տրոլեյբուսի ձեռքբերում ման համար։ Նախատեսվում է մինչև տարեվերջ 200 ավտոբուսն ու 10 տրոլեյբուսը ներկրել Հայաստան։ Հովանես Վարդանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։